Համաշխարհային առևտրի կենտրոն Երևանը եւ Colors-ի միջև գործակցության պաշտոնական մեկնարկից զրոպեներ առաջ է։ Տարբեր պատվիրակությունները, նոր գործընկերները տեղավորվում են դահլիճում։ Այս ստորագրությունը մեկնարկային կետն է, որ պետական մասնավոր գործակցությամբ ամենախոշոր նախագիծը դառնա իրականություն։ Այսօր մենք տեսնում ենք ոչ միայն ընթացիկ ծրագիր, այլև բիզնես հաբի հիմք, որը կծառայի որպես մուտք զարգացած աշխարհ։ Շրջադարձային է եղել վարչապետի հետ 2022-ի հանդիպումը։ Հարցադրմամբ Հայաստանը ինչպես կարող է դիրքավորվել որպես գլոբալ կենտրոն առևտրի ու ներդրումների համար։ Այդ պահը բեկումնային էր ու հիմք ստեղծեց այսօրվա համար։ Սա մեր ներկայությունն է ամբողջ աշխարհում։ Հայաստանը նոր կետ է այս քարտեզի վրա ու հպարտ ենք դրա համար։ Հայաստանը 69-րդ երկիրն է, որտեղ Colors Middle East and Indian սկսում է աշխատել։ 6 ամիս է, որ աշխատում ենք այս ծրագրի վրա։ Բավականին լուրջ մրցակցություններ եւ ուրախ ենք, որ այստեղ ենք ու հաղթել ենք մրցակցությունը։ Ընկերության նախագահ եւ կառավարիչ տնօրեն Սանկեյ Պրասադը պատմում է աշխարհով մեկ սփռված։ Իրենց 22,000 աշխատակիցների թիվը շուտով կավելանա, Հայաստանում եւս գրասենյակ են հիմնում։ Armenia is too small. Հայաստանը փոքր է, բայց գրավում է մարդկանց։ Տնտեսությունը փոքր չէ, այստեղ բիզնեսի աճի համար հնարավորությունները մեծ են։ Դրա համար էլ մենք հետաքրքրված էինք այստեղ գալու համար։ Colors-ի թիմը այս մեծ նախագծի բովանդակային առումով տեխնիկական խորհրդատուներն ու ինժիներն են լինելու։ Տենդերային փաստաթղթերի կազմումից մինչև մրցույթի անցկացում, պատմում է կառավար մանխորհրդի նախագահը։ Հաջորդ մյուս քայլը մեզ լինելու է դա ճարտարապետների տենդերը, որոնց արդյունքները կամ հայտարարումը, թե ով է լինելու հաղթող ճարտարապետ, մենք նախատեսում ենք ունենալ մարտ-ապրիլ 25 թվականին։ 17 ճարտարապետական խոշոր ընկերության հետ են հիմա կապի մեջ, հետաքրքրված են, արդեն հաջորդ շաբաթ Նյու Յորքում նախատեսված են հանդիպումներ։ 3 ամիս անց մենք արդեն կունենանք ինչ-որ մի բան հանրությանը ցուստալու համար։ Այսինքն բացառիկ դեպքերից է, որտեղ որ տենդերը մենք անելու ենք այսպես կոչված paid competition ռազմավարությունը, որ 17-ից 18-ից մենք ընտրելու ենք 3-ին, որոնցին որ վճարելու ենք, որոնք որ արդեն ինչ-որ մի բան ցուստ են, վիզուալ բան ունենանք եւ այդ վիզուալի հիմա վրա նոր ընտրությունը կատարենք։ Որից հետո 8-ից 12 ամիս կտևի տեխնիկական նախագծային փուլը եւ ապա շինարարության մրցույթը կհայտարարվի։ Թե ինչ տեսք կունենա, հիմա միայն քառակուսի մետրերը գիտեն, նաեւ գործառույթները։ Օֆիսային տարածքներ ենք նախատեսել, առևտրային զոնա նախատեսված, ինչպես Առևտրի կենտրոնը եզակի հարթակ կապահովի տեղական արտադրանքի արհեստագործության եւ ծառայությունների առաջխաղացման համար։ You need someone to create a start. Ամենակարևորը սկսելն է։ Դու այստեղ սկսում ես, շատ ընկերություններ են գալիս եւ ստեղծում իրենց գրասենյակներն ու այս կերպ Հայաստանը բարձրացնում են մեկ մակարդակ վերև։ Այն ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ տարածաշրջանի ամենամեծ ըստեղության առևտրի կենտրոնն է լինելու։ Եվ ուրախ ենք, որ Հայաստանում իրականացվող այս խոշորամասշտաբ ծրագիրը հետաքրքրել է ոչ միայն տեղական ներդրողներին, այլ նաեւ միջազգային ներդրողներին, միջազգային գործընկերներին, նոտարիկա կազմակերպությունները իրենց հետ բերում են բիզնեսի վարման նոր մշակույթ, եւ այդ մշակույթը միայն իրենցը չի դառնում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը օրինակ ունի այսպիսի թիրախ. տարեկան Fortune 500 ինդեքսում ներգրաված նվազագույնը 3 ընկերություն, 3 նոր բրենդ Հայաստան բերելու։ Կստեղծվի նաև շուրջ 10,000 նոր աշխատատեղ, մանրամասնում է Էկոնոմիկայի նախարարը եւ կառավարության անունից վստահեցնում։ Հետամուտ են լինելու, որ այս նախագծով մեր երկիրը ներդրումների համար էլ ավելի գրավիչ ու հետաքրքրական դառնա։ Իննամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։